Աննա, դու այսօր կմնաս մեր տանը։ Քանի որ ստրես ես տարել, չեմ ուզում էս վիճակում դու գնաս տուն։ Ես կտանեմ, պարոն գնդապետ։ Չէ, Արամ ձյաձյա, ես կգնամ տուն, նորմալ է ամեն ինչ։ Աննա, չի քննարկվում։ Դե պապ, ասենք թող գնա իրանց տուն, էլի, որ մնաց որտեղ ա քնելու։ Ոնց որ դե։ Օրինակ քո կողքը։ Պապային լսի, ճիշտ է ասում, բալես։ Աննա ջան, կմնաս մեր տան, այդ շորերը թանի գցեմ լվացքը, Լիլիթը քեզ գիշերանոց կտա։ Լավ էլի, տիկին Աննա։ Աննա ջան, չի քննարկվում, արի հանի, արի։ Կարեն, հուսով եմ, կյանքում էլ նման հիմարություն չես անի։ Բայց ես քեզ որոշել եմ պատժել։ Ոնց էլի, պարոն գնդապետ։ Նորով հասցրեց պատժեց։ Էլ մարդ չկա, կանչեք գամ պատժեն։ Էդ պատիժի մասին չի խոսքը։ Դու էլ ես այսօր գիշերը մնալու մեր տանը։ Բայց դրսից։ Քնելու ես դուրսը։ Ու հետևելու ես, որ հանկարծ Աննան գիշերը դուրս չգա տնից, գնա ոստիկանություն ու քո վրա բողոք գրի։ Հասկացա՞ր։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Կատարել։ Դուրս։ Բոլոլայա լինելու ու ահավոր կինո։